Անդրադարձ կատարեմ արևմտյան նեղոսի տենդին։ Այս տարի հուլիս ամսվա վերջին ձեկուցվեց, որ Արագածոտնի մարզում 5 մոծակի մեջ հայտնաբերվել է այս հարուցիչը։ Օգոստոսի 7-ին առաջին նմուշը ստացանք, հետազոտեցինք եւ ամսի 12-ին երկու շաբաթի օրը արդեն իրազեկել ենք բոլոր բուժկենտրոններին, ինչպես նաեւ ուժային կառույցները սպասարկող բուժկենտրոններին, մարզպետարաններին, որպեսզի զգոնությունը ավելի բարձր լինի։ Այս պայդրությամբ հիմնական 3 մարզերը, որտեղից ակնկալում ենք, որ փոխանցողները կարող են լինել, դա Արագածոտն, Արմավիր եւ Արարատ մարզերն են, սակայն նշեմ, որ մինչ այժմ փոխանցողների մեջ հայտնաբերել ենք միայն Արագածոտնի մարզից։ Մինչ օրս ընդհանուր առմամբ հաստատված ունենք 58 դեպք, ընդ որում հոսպիտալացված են ներկայումս մնում 41-ը, 3 պատերությամբ խոսել եմ մեր բուժկենտրոնների հետ, վիճակները հիմնականում միջին ծանրության է, ունենք այո, 41 հոգուց 4 հոգու մոտ է ավելի ծանր գնահատում վիճակը, ծայրահեղ ծանր այս պայդրությամբ չունենք։ Նաև նշեմ, որ այլ երկրների, մասով ասեմ, մեր հարևան երկրներից, անմիջական սահմանակից երկրներում դեպքեր չեն հայտնվել։ Նշեմ, որ արևմտյան նեղոսի տենդը, ինչպես նշեցի, տրանսմիսիվ, այսինքն փոխանցողով պայմանավորված հիվանդություն է, փոխանցողը կուլեքս ցեղի մոծակներն են, որոնք վարակվում են թռչուններից, այսինքն բնական ռեզերվուար այս վարակի թռչուններն են, որոնք միգրացիայի հետևանքով տարբեր երկրներում կարող են հանդիսանալ տարածող։ Նաև կցանկանամ նշել, որ հատուկ դեղամիջոց նույնպես այս հիվանդության համար չկա, այսինքն իրականացվում են ընդհանուր բուժական միջոցառումներ, այս հիվանդությունը նույնպես ունի սեզոնայնություն, ընդ որում ընդգծված սեզոնայնություն, քանի որ պայմանավորված է փոխանցողով, այսինքն մոծակով, հիմնական սեզոնը հունիսից հոկտեմբեր ընկած ժամանակացված է, բայց առավել մեծ ակտիվություն կախված ջերմաստիճանից եւ բնակլիմայական պայմաններից դիտվում է հուլիսից օգոստոս ընկած ժամանակահատվածում։